պլաստիկ վիրահատություններին չենթարկված ամենից ամենաաստղեր։ Իմ այդ օսկրերը օրինակ լավ արտահայտված են եւ երբեմն մտածել եմ, որ միգուցե ինչ-որ միջամտություն կա այստեղ։ Ընդհանրապես կողմ եմ պլաստիկ վիրահատությանը չափի մեջ։ Ես առհասարակ չեմ կարող դատել պլաստիկային դիմող մարդկան, օրինակ շատ մեծ ականջներով մարդիկ, որ օրինակ ինչի՞ չվիրահատեն։ Կարծում եմ, որ շատ ճիշտ է վիրահատել այդ դեպքերում։ Մարդիկ եղել են, ասել են կգաս մեր հետ մեր պլաստիկ քիրուրգի մոտ, որպեսզի նայեն քթիթ եւ մեզ այդպես վիրահատեն։ Ամեն ինչ չափի մեջ չա գեղեցիկ ու գեղեցկությանն էլ պիտի չափի մեջ միջամտել։ Բոլոր կանանց մոտ դա ինչ-որ հիստերիկ պահերի է վերածվում, ես էլ մեկ-մեկ հալու մոտ նստած այդ բաները մամ։ Քիթս արած չի, շատ հստակ երևում է, որ քիթս արած չի, ոչինչ։ Ինչ շատ հաճախ են հարցնում վիրահատված է քիթը ու ես չեմ զնանում պատասխանում, որ ոչ։ Ամենից ամենա պատմությունները դիտեք շաբաթ։